Իբր ինչ էր արածդ, ինչ էր ուզում էդ խեղջից։ Եկ էլ է թող իրա գործը անի։ Հուբո, ինչ էլ խեղջ ես գտել, ճանաչում ես դու սրան։ Չեմ ճանաչում, բայց առանց ճանաչելու էլ չեմ մեղադրում։ Արեք ոչ մի փաստաբան փողի համար իրա տարիների վաստակը չի դնի կասկածի տակ։ Ուզում ա օգնի, թող օգնի։ Արա, ես զարմանում եմ քո մտածելակերպի վրա, գիտես։ Ինչն ա զարմանալու։ Ուզում եմ հասկանամ, դու այդ քնիչի հետ ինչ ունես խոսալու։ Դու պետք է գտնես ովա կանգնած այդ ամեն ինչի հետևում։ Չես հավատա, Ռուբո ջան, բայց արածներս ու ասածներս հենց դրա համար են։ Արեք, հուսամ տեսար նաև հասկացար, որ ես մարդուն հստակ ցուցում ատրված, որ չխոս այդ մասին։ Նենց էր վրա տվել խեղճին, ոնց որ թշնամի տլներ։ Ռուբո, սուս մնա էլի։ Ինչի՞, կարող ա մի հատ խփես։ Այ հիմա ամեն ինչ պարզ ա։ Այ քեզ բան։ Չգիտեիր։ Վատ ես, Արեք։ Նստի, ոչ մի տեղ չես գնում։ Ինչ ես անում։ Ինչ նորություն կա։ Դե առանձնահատուկ նորություն չկա։ Բայց սեդան հասկացել ա, որ դու ես իրան օգնում։ Դե էդ իրա համար կռայել է, այդքան էլ դժվար բան չէր։ Ու ինչ ասեց։ Իր համաձայնությունը տվեց, ստորագրեց, հիմա աշխատում ենք։ Այդ արդեն լավ առաջընթաց է։ Ուղղակի այս պահին գործի հետ կապված որևէ կոնկրետ բան չեմ կարող ասել։ Բայց ինչ եք կարծում, կկարողանա՞ք ես ամեն ինչը գլխի բերել։ Սեդայի գործի բարդությունը կայանում ա նրանում, որ դեպքի օրը ինքը որոշ ժամանակով անհայտացել ա։ Դե էդ պարզ ա, բայց ինքը գիտի, թե ինչ պետք ա անի։ Դե ես իրան ասել եմ, մնում աղջիկը համաձայնի։ Չգիտեմ, խնդրում եմ, եթե պետք լինի, 10 անգամ ավել ասեք, բայց ինքը պետք ա հասկանա ու ընդունի, որ ես իրա միակ փրկության միջոցն եմ։ Ես ամեն ինչ անելու եմ, որ քո ուզածի պես լինի։ Ես ներսը գործեր ունեմ, հիմա գնամ։ Լավ, նորության դեպքում կզանգեք։ Լիլ, զանգել եմ, հարցնեմ, ինչ որ բան իմացար։ Չէ, անդեռ ոչինչ չեմ իմացել։ Խնդրում եմ քեզ, դա իմ համար շատ կարևոր է, ամեն ինչ արա, որ իմանաս։ Ան, չես պատկերացնի, ես ինչքան եմ փոշմանել, որ քեզ պատմեցի։ Ինձ թվաց, որ դու անլուրջ կվերաբերվեի իր այդ բամբասանքներին, բայց լրիվ հակառակն է։ Իսկ ինձ թվում ա, զարմանալու բան չկա, ուղղակի անհանգստանում եմ այդքան բան։ Զարմանալին էն ա, որ դու ոնց որ հավատաս այդ բամբասանքներին։ Իսկ ասես, ինչի մարդիկ պետք ա բամբասանքի համար ուղղակի Վարդանի անունը տան, էդ իրանց ինչին ա պետք։ Ան, մոռացի էլի այդ ասածներս։ Չէ, Լիլիթ, մենք խոսել ենք ու դու խոստացել ես, որ իմանալու ես։ Ան, ես ինձ գժի տեղ դնեմ, փորձեմ մի բան ճշտեմ, որն անհնար ա։
Լիլես ուղակի ընկերական խնդրանք է, եթե չես ուզում այդ հարցի մյուս կողմնա։ Չէ, դու ինձ ճիշտ չես հասկանում։ Ես ուղղակի չեմ հասկանում, եթե դու ասենք իմացար, թե Վարդանին ով ա տեսել, դու լուրջ հավատալու ես այդ ասացներին։ Ես ամեն դեպքում կսպասեմ քո զանգին, լավ։ Որպեսի ես կարողանամ ձեզ օգնեմ, որ դուք հնարավորին չափ շուտ դուրս գաք, անհրաժեշտ է ձեր վստահությունը։ Հա, բայց ես ձեզ չեմ ճանաչում, ես չգիտեմ, թե դուք ով եք։ Մի վախեցեք, ես այստեղ եմ, որպեսի ձեզ օգնեմ։ Բայց ես նույնիսկ չգիտեմ, թե դուք ում եք ենթարկվում։ Դուք բացարձակ սխալ պատկերացում ունեք փաստաբանի աշխատանքի մասին։ Ես ոչ մեկին չեմ ենթարկվում, բացի օրենքից։ Կա մի մարդ, ով պատրաստ է վկայություն տալ, որ այդ օրը այդ ժամին դուք միասին եք եղել։ Ինչ։ Մենք պարտավոր ենք օգտվել բոլոր հնարավոր տարբերակներից։ Ձեր կարծիքով ստել է հնարավոր տարբերակա։ Դուք ինչ չեք վստահում։ Ստացված իրավիճակ այլ ավելի բարդացնել։ Ես գիտեմ ինչ եմ անում, ես գործում սկսնակ չեմ, փորձառությունս շատ մեծ է։ Եթե մենք իրար վստահենք, ավելի շուտ արդյունքի կհասնենք։ Մտածեք ասածներիս մասին, մնացածը հաջորդ հանդիպման ժամանակ կխոսենք, ու մի բան էլ, հասկացեք, ձեզ ուղղակի ուզում ենք օգնենք, ոչ մի վատ բան մի տեսեք դրա մեջ։ Ջան, խնդրել էի, որ բան ճշտես, չէ, ինչի չես պատասխանում։ Այսօր ձեզ հարցաքննելու են։ Ես չգիտեմ դեռ ինչքան պետք է նույն հարցերը տան, ես էլ նույնպես պատասխանեմ։ Դա նորմալ է։ Իրենց համար դուք մեղադրյալ եք, որը կամ ինչ-որ մի բան չի ասում, կամ սուտ է ասում։ Բայց ես նույն բանն եմ ասելու։ Այ, հենց այդ հարցն էլ ուզում եմ քննարկենք։ Ձեր գործի մեջ կա մի հանգամանք, որը բարդություն առաջացնում։ Դա միաժամանակ ձեր կորած լինելու փաստն է։ Եվ եթե հիշում եք, ես ասացի, որ կա մի անձնավորություն, ով պատրաստ է հաստատել, որ այդ օրը այդ ժամին դուք միասին եք եղել։ Ես չեմ ուզում ստել։
հարցը վերաբերվում է ձեր ազատությանը։ Խնդրում եմ, ձեր բոլոր մտքերը, կասկածները կողքի դրեք։ Կենտրոնացեք կարևորի վրա, որ վարկյան առաջ այստեղից դուրս գաք։ Ես ստելու պատճառ չունեմ։ Ես ոչինչ բան չեմ արել։ Մենք ունենք հնարավորություն գործը ավելի շուտ եւ ավելի հեշտ տարբերակով առաջ տանել։ Մենք արդեն երկար ժամանակ համագործակցում ենք, բայց գործը առաջ չի գնում։ Խոփելով։ Եթե ես ստեմ, դա կնշանակի, որ դուք առաջինը դա անում եք ձեր համար։ Լավ մտածեք ասածներից մասին։ Կես ժամից ձեզ հարցակննելու են։ Իսկ դուք ներկա եք լինելու։ Բնականաբար, ես ձեր փաստաբանն եմ։ Ես չեմ ստելու։ Սեմը երեկ տուն չի եկել, ես չեմ ուզում զանգեմ, ճշտեմ, կգա տուն կխոսամ, հետը կհասկանամ։ Իպր չես հասկանում, ինչա կատարվել։ Այսինքն աղբերդ նորից հայտնվել է Սեդայի կողքին ու օգնել է, չգիտես ոնց։ Արեք ես, հասկանում եմ ջղայնությունը, ցավը տանեմ, բայց խնդրում եմ քեզ, հանգստացի, որովհետև սենց ոչ քեզ ես օգնելու, ոչ Սեդային։ Ոնց հասկանում ենք մարդը նորից մի քայլ առաջավազել։ Արա, բայց ինչի Ռուբո, ինչի, կարաս բացատրես, ինչի ա ուզում հասնի ինքը, ինչի ա նորից օգնում Սեդային։ Այդ ես էլ չգիտեմ։ Դա Արեք, ո՞ր երեխա չես դու։ Խոսա աղբորդ հետ Ռուբո, խոսա։ Հասկացա Արեք, հասկացա։ Քանի հոգով են եղել Լիլ, եղել է մարդով տեսել է։ Ասում են մի 5-6 հոգի են եղել, երբ որ շենքից դուրս են եկել, պատուհանից տեսնողներ են եղել։ Ու ինչ ասացին։ Անդը չեմ ուզում մանրամասնել, որտեվ այն ինչ խոսում են տրամաբանությունից դուրս է։ Լիլ ջան, կլինի դու ասես այն ինչ լսել ես, մնացածը ես կորոշեմ։ Դե ասում են իբր Վարդանը իրենց հետ է եղել։ Ան, բայց այս ասացներից լուրջ մի վերաբերվի։ Գիտես, մեր բնակիչներին նոր չես ճանաչում, անիմաստ խոսում են։ Ան, ան ինչ եղավ։ Բարև։ Բարև։ Լավ ես։ Հա, բայց գլուխս պայթում է, ուզում եմ սուրճ խմեմ, կարող եմ միանալ։ Չէ, լավ է։ Ինչ որ բան են, չի։ Դու բան չունես ասելու ինձ։ Ինչ պետք ասեմ։ Թե ինչի ես հետաքրքրված Սեդայով։ Պարզը։ Իսկ պարզաբանես, մեր համար էլ պարզ լինի։ Չէ, որովհետև առանձնապես բան չկա ասելու, ուղղակի օգնությունը։ Հա, դու կարող ես բարերարներից ես, որ օգնում ա ու ամեն ինչ անում ա, որ իր անունը չի մնան։ Նման մի բան։ Իսկ կարող ա լրջանաս պարոն բարերար։ Ապեր ինչ ես ուզում։ Ուզում եմ հասկանամ,
Ոնց փոխվեցիր, ինչ փոխվեց։ Մի քանի օր առաջ Սեդային տանել չէիր կարողանում, ասում էր, որ փոշմանելու է, որ չես մոռանում այն, ինչ արել է քո հանդեպ։ Մեզ ոնց հասկանանք։ Ու հիմա որոշել ես, որ պետք է օգնես Սեդային։ Կարող է ինչ-որ ծրագիր ես մշակել ու ես այդ ծրագրի սկիզբնը։ Գիտեք չէ ինչի համար ենց ես ստեղ բերել։ Շատ լավ, ուրեմն սկսենք նորից։ Պատմեք ձեր և Սաթիկի հարաբերությունների մասին։ Ընդամենը փոքր վեճ է աղել, ընտանեկան վեճ, ուրիշ ոչ մի բան։ Երևի սպառնացել եք, որ վրեժ կլուծեք։ Ինչի պետք է վրեժ լուծեի։ Մենք գիտենք, որ այդ վեճի պատճառով եք այդ տանից դուրս եկել։ Հա, բայց այդ հանգամանքը դեռ ոչինչ չի նշանակում։ Ես ինքս եմ որոշել այդպես։ Դեպքի օրը որտեղ էիք։ Ձեր հեռախոսը անջատված ա եղել ու ձեր մասին տեղեկություն չի եղել։ Ու բացի այդ, Ռոզանը պնդում է, որ Սաթիկը դուրս ա եկել ձեզ տեսնելու համար։ Հան, Լիլիթ երկար պետք ա սպասեմ։ Ան, հիմա ամեն րոպե զանգելու ես, ասեցի լուր կունենամ կզանգեմ, չէ՞ քեզ։ Չհասկացա։ Այդ ես քեզ չեմ հասկանում։ Այս քո պահվածքը շատ տարինակային համար։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ դու նույնիսկ չես էլ հավատում, որ Վարդանը մահացել ա։ Ան, հասկացի, դա նորմալ չի։ Արի կլինի, դու մի որոշի, հա, ինչն ա նորմալ, ինչը չէ։ Դու խառնվի մենակ այն հարցերին, որոնցում կարիքդ կա։ Ան, ես չեմ ուզում խառնվել ոչ մի թեմայում։ Ես չգիտեմ այդ մարդիկ ովքեր են, ինչի են ընդունակ, բա որ իմանան, ինձ էլ գտնեն։ Ինչ ես խոսում։ Ան, իրականության մասին եմ խոսում։ Դու ինքը չգիտես այդ մարդիկ ովքեր են ու այսքան վախեցած ես։ Այնքան վախեցած ես, որ արդեն հավատում ես, որ Վարդանը ողջ է։ Լիլիթ։ Ան, ես չեմ ուզում հայտնվել մի պատմության մեջ, որից գաղափար չունեմ, խնդրում եմ, հասկացի ինձ։ Լիլիթ ջան, հիմա օգնելու ես մի բան իմանամ, թե չէ։ Ես քեզ մեծ բան չեմ խնդրում, ընդամենը խնդրում եմ, որ օգնես գտնել այդ մարդուն, ով որ տեսել է։ Մեծ բան չի, չէ՞ խնդրածս։ Սեմ, ես հիմար չեմ, անկեղծ, հավատա չեմ ուզում մտածեմ, որ աղբերես ընդունակ աղջկանից վրեժ լուծելու։ Ինչ ես խոսում։ Արածներդ ու տեսածներս եմ վերլուծում բարձրաձայն։ Իսկ ընկերոջդ արածներն էլ ես տենց վերլուծում, էլ ինչ ես կարում անես։ Հա, իրանն էլ եմ վերլուծում, բայց համեմատած քեզ իրանը հեշտ ընթեռնելի է։ Գիտես ինչի, որովհետև ինչ անում է, գոռում է դրա մասին։ Էդ ես եմ, որ եթե մի բան ուզում եմ անեմ, հանգիստ սուսուփուս անում եմ, չեմ գոռում։ Այդ դրա համար էլ հեշտ ընթեռնում ես քո ընկերոջ քայլերը։ Շատ լավ ես ամեն ինչ ներկայացնում, բայց դու սկզբում Սեդայի մասին ոչ մի բան չէիր ուզում իմանալ, ոչ մի բան չէիր ուզում լսել անգամ, ու հետո ես պատահական իմանում եմ, որ այս ամեն ինչի հետևում դու ես կանգնած։ Օրինակ, եթե դու լիներ իմ փոխարեն, չէիր կասկածի։ Ռոբո, ինչի համար պետք է կասկածեի։ Ես քանի անգամ եմ քեզ տեսել, որ դու հեռախոսով խոսել ես ու լսել եմ, որ Սեդայի հետ կապված բան ես խոսում։ Քեզ հարցեր եմ տվել, իսկ իմ հարցերին դու տենց էլ չես պատասխանել։
Որովհետև իմացել եմ, որ Սեդան քո համար ոչ մի արժեք չունի։ Սխալ եմ արել։ Իսկ ասես ես սխալ եմ արել, որ օգնել եմ։ Լավ, արագի պահը հասկացանք։ Բայ ինձ սեմ, ինձ ինչի չես ասում պլաններիդ մասին։ Անկեղտ ինչի պետք է ես պատահական իմանամ, որ դու ես ես ամեն ինչի հետևում կանգնած։ Ռուբահա, Սեդան իմ համար առաջվա նշանակությունը չունի։ Բայց պետք չի, որ արածիս մեջ վատ բան մանգաս, որովհետև վստահեցնում եմ չես գտնի։ Լավ, կասես ինչ մանգամ ես դեպքում, եթե ոչ սեր կա, ոչ վրեժ։ Մարդկային կարեկցանք։ Սամ, եթե քո փոխարեն ուրիշը լիներ, ես գուցե հավատայի, բայց ոչ քեզ։ Դու հենց նենց մարդկանց լավություն չես անի, երբեք։ Ռուբես, չեմ էլ պատրաստվում քեզ հակառակը համոզեմ, որովհետև դու հենց այդ մտքով էլ եկել ես, քեզ դժվար թե հակառակը համոզեմ։ Սեմ, անկեղծ եղի հետս, ինչ կա մտքիդ, ինչ ես օգնում մի մարդու, ով քո համար ոչ մի արժեք ու նշանակություն չունի։ Ես հիմա Սեդային օգնում եմ, որովհետև Սեդան վտանգի մեջ է, ու մենակ ես իրեն կարող եմ օգնել։ Լավ, եթե Սեդայից վրեժ չես ուզում լուծել, ուրեմն նորից ուզում ես Արեգին ինչ-որ բան հասկացնես։ Ինքը ինչ-որ պետք է հասկանար, վաղուց հասկացել է։ Սեմ, խնդրում եմ քեզ, աղբորպես, հանի մտքիցդ այդ վրեժի գաղափարը, չանես նման բան։ Ապեր գործեր չունես։ Դու ոչ մի հարցից չպատասխանեցիր։ Որովհետև ցանկացած հարցիդ մեջ մեղադրանք կար, իսկ ես չեմ պատասխանում նման հարցերի։ Այնպես որ բարի եղի, բավարարվես այն ամեն ինչով, ինչ որ ունես։ Պապջան, ինչ կա, կանչել ես։ Պապջան, կասես մի բան։ Սեդայի գործից ինչ-որ բան իմացել ես։ Դե իմացել ենք փաստաբանին ով ավարձել։ Էդ արդեն լավ է, նշանակում այլ վախենալու ոչ մի բան չունենք։ Ամեն ինչ կամաց-կամաց իր տեղը կընկնի։ Այսինքն, պապ։ Այսինքն, քո այդ բոլոր բայցերը իրանց տեղը կընկնեն վերջապես։ Սեդային հիմնականում կասկածում էին այն պահով, որ նույն օրը, նույն ժամին նա էլա կորած եղել։ Հա, այդ ես էլ գիտեմ, բայց… Նոր ասեցի, այդ բոլոր բայցերը իրանց տեղերն են ընկել արդեն։ Սեդան է տղայի հետ է եղել։ Ինչ տղա, պապ։ Արեք, հիմա դու չհասկացար ու մասին ախոսքը, թե ուզում ես անպայման կրկնեմ դրա անունը, որ դու ավելի կատաղես։ Լավ, հանգստացի։ Պապ, ոնց է հնարավոր տենց բան։ Սեդան ինձ ասեց, որ այդ օրը գյուղում ա եղել, իրա տատիկի գերեզմանին։ Սեդան հիմա քնության ա, ներսի ծանոց ասել։ Ախր ոնց ա տենց բան հնարավոր, այ պապ։ Տղա ջան, հիմա քնությունը ընթանում։ Հենց նոր ինձ ասեցին, ես խնդրել էի, որ ամեն հարցում ինձ տեղյակ պահին, քիչ առաջ զանգեցին ու ասեցին, որ այդպես է եղել իմ ծանոթներից մեկը։ Չէ, չի կարա տենց բան լինի, պապ, իմ հավատը չի գալիս։ Լավ, մոռանում ենք այս պատմությունը, ամենակարևորն էնա, որ հիմա այդ մարդը օգնում ա Սեդային, այդքան բան։ Այ պապ, ախր հեշտ ես ասում, այդ մոռանալը, ոնց մոռանամ։ Դու հասկանում ես, որ հիմա քո խառնվելը ավելի խանգարի գործին։ Հիմա հանգիստ ա պետք լինել ու սպասել։ Հանգիստ, սպասիր, ավելորդ բաներ չանես։
հարցը նորից եմ ուզում տալ ու ուզում եմ հստակ պատասխան լսել։ Այդ օրը դուք Սեմի հետ եղել եք քաղաքից դուրս։ Հա։ Ես տեղեկություն ունեմ, որ դուք նախկինում միասին եք եղել, հետո բաժանվել եք։ Դե հա, բայց այդ օր իրար հետ ենք եղել։ Ինչի դրա մասին շուտ չեք ասում։ Գիտեք, ես անձնական խնդիրներ եմ ունեցել։ Ու բնականը չէ, որ ինձ վատ էի զգում։ Պետք է որ հասկանաք իմ հոգեվիճակը։ Ես այդ օրը Սաթիկին չեմ տեսել, մենք չենք հանդիպել։ Դուք գիտեք չէ, որ մենք Սեմի հետ ենք զրուցելու։ Գիտեմ։ Ես ասում եմ, այն ինչ կա։ Լավ։ Իսկ ես չեմ կարող այստեղից դուրս գալ։ Ձեր խոսքերին ապացույցներ են հարկավոր։ Հան։ Արեք ուր ես։ Գնում եմ Ռուբոյի հետևից, ինչ կա։ Արեք, մենք պետքա խոսենք, կասես որտեղ եք, ես էլ գամ։ Անջան, ինչ ա եղել։ Կասես ուր գամ։ Սպասի, կգամ հետևից հետ։ Լավ։ Լսում եմ։ Ամեն ինչ նորմալ է։ Սեդան ասաց, ինչ որ պետք է ասեր։ Կբացատրես հիմա ինչ ես դու ես վիճակում։ Հա, էլի, Ան, ինչ եկել ենք լացում ես։ Ռուբ, լավ, թող հանգստանա Պատմին։ Այն օրվանից հետո, որ իմացել եմ մեր տանը մարդիկ են եղել, ուղղակի չգիտեմ, կորցրել եմ ինձ։ Ան, բոլորս հասկանում ենք, որ հեշտ չի, բայց դա չի նշանակում, որ պետք է քեզ կորցնես։ Հա, ճիշտ եք, դուք ճիշտ եք, դուք միշտ ինձ ճիշտ խորհուրդներ եք տալիս, բայց կլինի մի հատ նայեք ձեր շուրջը ինչ է կատարվում։ Հիմա կարող ես սկսես մեզ մեղադրել, թե ինչի չենք թողնում, որ գժվես, հա։ Լավ, արեք։ Այն օրը մեր հարևաններից մեկին եմ տեսել։ Ուզում էի հասկանալ, ինչ ա եղել, ինչ են տեսել։ Հետո։ Ու գիտեք ինչ ասեց։ Ինչ ասեց։ Ասեց, որ կռիվ ա եղել։ Ուրիշ բան չի կարա ասած լինի, Ան։ Միշտ այսպես չես թողնում, ինչը վերջ խոսում, դրա համար էլ աչքիդ գիր եմ, չէ՞ Երևան։ Չէ, դու ուղղակի սխալ ես վերլուծում։ Արեք, կթողես խոսի։ Ասաց, որ մեր հարևաններից մեկը այդ մարդկանց մեջ Վարդանին է տեսել։ Ու ով ա եղել տեսնողը։ Չգիտեմ, խոսել են Լիլիթն էլ լսել է։ Այս գիշկը դառնում արդեն։ Արեք, տես, այսքան բան է լինում, այսքան բան եմ ասում, բայց մեկա դու ինձ չես հավատում։ Ան ջան, չեմ հավատում, որովհետև անհնար բանից ես խոսում։ Ան, ճիշտ ասում, մարդիկ սովորություն ունեն, փոքր բանը մեծացնեն, դարձնեն, չգիտեմ ինչ։ Այդ չի նշանակում, որ պետքա մենք ինձ հավատանք կամ լուրջ վերաբերվենք այդ ամեն ինչին։ Պարզա։ Ու խնդրում եմ, կարիք չկա մեզնից նեղանալու։ Չէ, ես չեմ նեղանում, ինչ կա որ նեղանալու, ընդհանրապես սովորական գժի տեղ եք դնում, ընդհանրապես բան չկա նեղանալու։ Լավ, ինչ ես ուզում, որ անենք։ Ուզում եմ իմանաք, ով ա եղել այդ մարդը, կկարողանաք այդ կազմակերպել։ Ան, որ այդ ճշտ ենք, կհանգստանաս։ Ռուբո ջան, ո՞նց ես պատկերացնում այդ ճշտելը։ Գնանք մարդկանց ասենք, ձեզնից ով ա տեսել, Վարդանին։ Արեք, ես չեմ ուզում Աննային այս վիճակում մենակ թողնում։
Եթե ինքը կհանգստանա, եթե այդ իրան կօգնի, ուրեմն կգնանք ու կգտնենք։ Ճիշտ է ասում Աննան։ Արեք, ես ինչ որ կատարվում է մեր շուրջը, նորմալ չի։ Արեք, ես հասկանում եմ, որ իմ պատճառով շատ ես տանջվել, ու հիմա էլ նույն բանն է կատարվում, բայց ես քեզ ասել եմ, չէ՞, որ եթե մի անգամ էլ դու խոսաս դրանից, ես շատ լուրջ կնեղանամ։ Դե լավ, մի նեղվի, ախպերը տամ, մեկի համար պետք է տանջվի ու նեղանա։ Տանջվի։ Լավ, եկեք ժամանակ չկորցնենք։ Այդ աղջիկը ասեցիր ձեր շենքում ապրում։ Հա, հարևաններ ենք եղել։ Լիլիթ, չէ՞ ասեցիր։ Հա։ Պիտի այդ աղջիկան գտնենք, ուրիշ տարբերակ չկա։ Զանգում եմ, չի պատասխանում, բայց կարող ենք իրանց շենքի մոտ գնալ։ Չէ, Ան, պետք չի, որ դու գաս։ Ես Ռուբոյի հետ կգնամ։ Արեք, ես էլ եմ գալիս, նախ դուք իրան չեք ճանաչում, հետո էլ ինքը կարող է իրան վատ զգա, մի խոսքով ես էլ եմ գալիս։ Ճիշտ ասում, թող գա։ Լավ։ Դե ինչ անենք, գնանք, ժամանակ չկորցնենք, որովհետև ժամանակը մեր դեմ է։ Բայց ճիշտ էր ես տուն գալը, Աննա։ Սպասի, մի հատ էլ զանգեմ։ Լի։ Լի, լեսքան զանգում եմ, ինչի՞ չես պատասխանում։ Ախպերս է, շատ եմ պատմել իրա մասին։ Հա, հիշեցի։ Եկել ենք քեզ օգնենք, որ ավելի հեշտ գտնենք այդ մարդուն, ով տեսել ա Վարդանին։ Լիլիթ ջան, բայց ով ա տեսել հենց Վարդանին։ Լիլ։ Լիլ, իրանք իմ հարազատներն են, կարող ես հանգիստ ասել են, ինչ որ ինձ ես ասել։ Տենց ավելի հեշտ կգտնենք այդ մարդուն։ Լիլ ջան, ինչի՞ չես խոսում, ասա այն, ուղղակի ինչ որ ինձ ես ասել, ուրիշ բան չեմ խնդրում, ուղղակի ասա այն, ինչ որ ինձ ես ասել։ Որ ասածս, Ան։ Այսինքն, ուղղակի կրկնի ասածը, ուրիշ բան չեմ ուզում քեզնից, այդքան բան, որ հասկանանք մեր անելիքը։ Ես քեզ բան չեմ ասել։ Ես չեմ հասկանում, ինչի ես քեզ սենց պահում։ Ուղղակի ասա այն, ինչ որ ինձ ես ասել, որ դու ինձ ասել ես, որ Վարդանին տեսնող ա եղել, կլինի ուղղակի ասես այդ։ Մենք պետք ա գտնենք այն մարդուն, ով որ տեսել ա Վարդանին, հասկանում ես։ Ան, ես քեզ նման բան չեմ ասել։ Ես ոչ մի բան չեմ ասել, ոչ մեկ չի տեսել Վարդանին։ Ո՞վ ա տեսել Վարդանին, չգիտեմ։ Ես չգիտեմ։